Հրավիրում ենք ժողովրդին, որպեսզի առաջադրվեք պատգամավոր։ Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցության համամասնական ցուցակով։ Արի, ներգրավիր մեր աշխատանքներում։ Եղիր փոփոխության մի մասնիկը։ Առաջադրվիր պատգամավոր, ինքդ դարձրու քո ձայնը լսելի։ Ժողովրդի ձայնը պետք է լսելի լինի։ Սա անփոփոխ է, հստակ եւ ընդգծված։ Ժամանակն է, որ ժողովուրդը ոչ թե մեկին հավատա, այլ ինքը իր վրա վստահ լինի։ Սա հրամայական է յուրաքանչյուրիս համար։ Դու ունես քո ձայնը, քո գաղափարները, քո ուժը։ Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցությունը ստեղծվել է հենց դրա համար, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի, ով ունի իր ձայնը, իր գաղափարը, իր ուժը, ունենա հնարավորություն ինքն առաջադրվելու, առանց սպասելու ուրիշներին։ Սովորաբար պատգամավորներ դառնում են քաղաքական ուժերի միջոցով, բայց հենց դրա համար մենք ձևավորում ենք նոր ուժ, ոչ նախկինների, ոչ ներկաների շարքում։ Երբ յուրաքանչյուրի ձայնը միանա մյուսների ձայներին, դա դառնում է իրական ժողովրդի ուժ։ Իրական փոփոխությունը սկսվում է յուրաքանչյուրից, հստակ, քաջ եւ միասնական։ Դարձիր փոփոխության մաս, կապվիր մեզ հետ, հայտ տուր պատգամավորի առաջադրման։ Եղիր ժողովրդի անկյունաքարը, կառուցիր տունդ, Հայաստանի նոր ճարտարապետությունը։ Ժողովրդի ձայնը պետք է լսելի լինի, եւ դա անփոփոխ է, հստակ ընդգծված։ Ինչ հարց բարձրացրինք, մերժեցիք, բայց ես ձեզ չեմ դիմել իմ անձի համար, ես բարձրաձայնեցի ձեզ ձայն տված ժողովրդի ձայնը։ Օրվա իշխանություններ, ինչու չէ, նաև ընդդիմություններ, մեր, ինչպես նաև իմ նման խնդիր ունեցող ժողովրդի ձայնն են բարձրաձայնել։ Չեք լսում, հիմա կլսեք։ Մենք գալիս ենք ժողովրդի պահանջից, դարձնելու յուրաքանչյուր ձայն լսելի։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է լինի ազդեցիկ։ Այս նոր ստեղծված կուսակցությունը միայն իր անդամների համար փափուկ աթոռներ, պարգևավճարներ, կոմֆորտ ապրելակերպ ու բիզնեսներ չի ուզում։ Մենք ուզում ենք արդարություն, հավասարություն եւ իրական մասնակցություն։ Բոլորիս համար հասանելի կերպար ենք ուզում։ Մեզ մոտ միանում են նրանք, ովքեր նախկին ու ներկա չեն։ Ժողովրդի ձայնը պետք է լսելի լինի, եւ դա անփոփոխ է, հստակ ընդգծված։ Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցություն, դեմ եմ քաղաքացիական շարժում։